Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Որ մարդկանց ցուցում տան, որ դուրս չհելնեք, չհանդիպեք իրենց հետ։ Դուք հաղորդում տվել եք այդ մասով։ Չէ, ուրիշ բան եմ ասում, ավելի դա ցույց է տալիս մեր բոլոր գյուղերի բնակիչներին, թե այն ինչ իրանք պատմեն ազատության մասին, ժողովրդավարության մասին, իրենք հենց միայն իրենց այդ քայլով գյուղերի մեր հայրենակիցների մոտ իրենց վարկաբեկում են։ Ուզում ենք մենք մեր բոլոր հայրենակիցները տեսնեն, թե ովքեր են, իրենց բոլոր խոսքերը ուղղակի խոսքեր են, ոչ մի գաղափարական հիմք ես չեմ տեսել այսքան ժամանակ։ Ինչ այսօր են ասում, 3 տարի առաջ լրիվ ուրիշ բան էին ասում, չկա որևէ գիծ, որ հատուկ է այս իշխանությանը։ Վահան Կարապետյան, կարծիքներ կան, որ պետք է արտաքսել ձեր փաստաբանին իր այդ հայտարարության համար, որ ասել է կգրոհենք Հայաստանի վրա, մինչև Սամվել Կարապետյանին ազատ արձակեն։ Այս մասով ի՞նչ կասեք։ Պարոն Ամստերդամը շատ էմոցիոնալ, միշտ հայտնի է իր էմոցիոնալ ելույթներով։ Կարծում եմ, որ Դուք չտարակուսեցիք, երբ լսեցիք, որ նա դե, պատրաստվում է յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացու համար դա տարակուսելի է, բայց մենք էլ հասկանում ենք, որ դա իր հիմնական նպատակը բանի հետ կապված է Բայց իշխանության։ չեք կարծում, որ հասարակության հետ մի քիչ շատ եք բարդ լեզվով խոսում, մեր ձևով կգրոհենք Հայաստանի վրա, ինչու պարզ չեք խոսում, որ հանրությունն իմանա ինչն է։ Մեր ձևով 6 տառ է կամ 7, դրանից պարզ լեզու։ Բովանդակությունը մեր ձևովի մինչև հիմա պարզ չի, պարոն Կարապետյան։ Մենք մի քանի անգամ ասել ենք, ամեն մեկը, յուրաքանչյուր մարդ ունի իր Դուք ասում ձևը։ եք հայավարի, ձեր հոր տղան ասում է ազատության Այո, սլոգան։ այո, ամեն մարդ, հենց դա է հիմքը, ամեն մարդ ունի իր պատկերացումը, իր ձևը։ Ձեր ձևը ո՞րն է, Նարեկ ջան։ Բարդ հարցեր տալը Դե տեսեք, հիմա դուք մարդկանց ասել եք մեր ձևով իշխան, բայց եթե մյուս թույլ են գործընկերները ուզեն, Պարոն Կարապետյան, բայց մի խոչընդոտեք, Պարոն Կարապետյան, Լավ, Պարոն Կարապետյան, դուք որ ասում եք յուրաքանչյուր ոք ինքը, հա, բան անի, հասկանա մեր ձևով։ Հիմա Դե իր համար ինքն է որոշում իր ձևը, դասախոսի համար իր ձևը մի բան է, ուսուցիչ Սամվել Փաստաբանի ձևը ո՞րն է։ Սամվել Չեմ կարծում, որ պարոն Ամստերդամի ձևը, չգիտեմ, օդանավերով գրոհելն է, էլի։ Ամստերդամի ձևը հիմնականում դա իրավական Լավ, ինչ նկատի։